Գրիգոր Նարեկացի Հնչյունային ռեժիսոր Վահան Նահապետյան Կարդում է Արման Նավասարդյանը Նարեկացու կյանքը Գրիգոր Նարեկացին հայ բանաստեղծ է, փիլիսոփա, երաժիշտ։ Ծնվել է 1951 թվականին Վանա լճի հարավային ափին գտնվող գյուղերից մեկում։ Փոքր հասակից կապված էր ռշտունյաց աշխարհի Նարեկ գյուղի վանքի հետ, որից և ստացել է Նարեկացի անունը։ Վանքի վանահայրն էր մոր հորեղբայրը, փիլիսոփա Անանյա Նարեկացին։ Հնագույն ձեռագիր կենսագրականներում, բանաստեղծի գործերում, ինքնակենսագրական բնույթի հիշատակություններում, Գրիգոր Նարեկացու կյանքի մասին պահպանվել են ոչ շատ, բայց հավաստի տեղեկություններ։ Ուսումնառությունն անցել է Վանքի 10-րդ դարում հրճակված դպրոցում, Անանյա Նարեկացու ղեկավարությամբ։ Յուրացնելով դպրոցի Մատենադարանի թարգմանական և ինքնուրույն ձեռագիր կրոնափիլիսոփայական գրականությունը, Գրիգոր Նարեկացին հետագայում դարձել է ուսման այդ կենտրոնի սյուներից մեկը։ Այդ շրջանում, երբ գնալով ուժեղանում էր աշխատավորության պայքարը ֆյոդալականության և եկեղեցու դեմ, և եկեղեցին հաշվեհարդար էր տեսնում իր հակառակորդների հետ, շատերն էին կասկածվում, մեղադրվում աղանդավորության մեջ, հալածվում։ Անանյա Նարեկացին, ինչպես և Գրիգոր Նարեկացին, նույնպես ենթարկվել են կասկածների։ Գրիգոր Նարեկացուց մնացել են բավական թվով գործեր. Մեկնություն երկոց երկոյն սաղմոնի, չորս ներբող, գանձեր, տաղեր թվով 30-ից ավելի, Մատյան ողբերգության պոեմը, թղթեր և այլ գործեր։ Այդ երկերից լավագույնները տաղերն են և Մատյան ողբերգության քնարական պոեմը։ Տաղերի մեծ մասն իրենց գաղափարական բովանդակությամբ և արտահայտչական ձևերով արտացոլում են 10-րդ դարի հասարակական կյանքի տեղաշարժերը։ Ճիշտ է, տաղերում մարդու ներաշխարի, նրա խոհերի ու ապրումների պատկերները դեռ այնքան խորը չեն, բայց Մատյան ողբերգության մեջ դրանք հասնում են գերօրինակ ուժի ու բարձրության։ Գեղեցկության իդեալը սովորաբար մարմնավորում է Տիրամայրը, սակայն դա շատ անգամ տաղերի լոկ վերջնագրային նմուշներից է երևում։ Իրականում բանաստեղծության մեջ պատկերվում է կանացի գեղեցկությունն ընդհանրապես, որը տարբերվում է շարականներում հաճախ հանդիպող աստվածամոր նկարագրից։ Էպիտետներն ու համեմատություններն առաջացնում են ոչ թե վերացական, հոգևոր անշոշափելի գեղեցկության, այլ միանգամայն իրական, տեսանելի գեղեցկության տպավորություն։ Դրա ամենավառ արտահայտություններից է տաղ վարդավառին։ Գրականության պատմության մեջ Գրիգոր Նարեկացին թերևս առաջինն է, որ լայնորեն օգտագործել է բաղաձայնույթը, ալիտերացիա, ոտանավորի երաժշտության համար։ Հայ և համաշխարային գրականության մեջ Գրիգոր Նարեկացին հրճակվել է Մատյան ողբերգության պոեմով, որը պատկանում է մարդկության ստեղծած գեղարվեստական մեծագույն արժեքների թվին։ Պոեմը հայտնի է Նարեկ անունով։ Տարբերվելով քնարական պոեմների մյուս հեղինակներից, Գրիգոր Նարեկացին բոլորովին չի օգտագործել պատմողական սյուժեի տարրեր։ Մատյան ողբերգության պոեմը ունի իր սկիզբն ու վախճանը, ներքին զարգացման կուռ միասնությունն ու ամբողջականությունը։ Պոեմում խտացված են բանաստեղծի ողբերգական ապրումները, տարակույսները, թե ինքը կարող է միանալ Աստծուն։ Նա տարակուսում է, որ կարող է հասնել իր իդեալին, Աստծուն, որովհետև գնալով աճում են իր մեղքերը։ Մինչդեռ Աստծուն հասնելու համար պետք է մարդու գործերի ու վարմունքների, հույզերի ու զգացմունքների աշխարհն սպառ մաքուր լինի ամեն տեսակ թերություններից, ամեն տեսակ բացասական գծերից։ Կատարյալ մաքրության հասնելու համար մարդ պետք է ամենաանխնակերպով խոստովանի ու դատապարտի իր վատ արարքները, մեղքերը։ Բանաստեղծն իրեն է վերագրում մեղքեր ու հանցանքներ։ Դատապարտում այն բոլոր բացասականը, ինչ դիտել է մարդկային կյանքում ու իրականության մեջ։ Նա կարծում է, որ մարդկային ծնունդներից ոչ ոք իր չափ մեղավոր չի եղել,
որովհետև չի կարողացել մտքի երիվարը բանականության սանձով կանգնեցնել և մութ խորուրդների միջից սլանալով մարդկանց գործած բոլոր հին չարիքներին նորերն է ավելացրել։ Նույնիսկ արարչի դեմ նենգավոր է գտնվել, ըմբոստացել, աստվածամարդ մտածումներ է ունեցել ու չի վախեցել նրա սպառնալիքներից։ Մատյան ողբերգության մեջ նա ասում է. «Սպառնացար և ոչ զարհուրեցա, արգահատեցիր և ոչ երբեք լվա»։ Որ է ապստամբության հայտնի նշանակ։ Կործանվելու սարսափներին հաճախ հաջորդում է փրկվելու հույսը, կապված մեղքերի խոստովանության հետ։ Պոեմի արտակարգ հուզիչ, դրամատիկ դրություններով հարուստ ընթացքն ավարտվում է լավատեսության հաղթանակով։ Փրկության և աստվածային էության հետ միանալու, աստվածանալու հավատով։ Պոեմի մեկը մյուսի ծանր մեղանչումների պատկերները ճշմարտացիորեն արտացոլում են ֆեոդալական իրականության բացասական կողմերը։ Գրիգոր Նարեկացին ներկայացնում է ժամանակաշրջանի հասարակության տարբեր խավերի բարոյական դիմանկարը, բացահայտում դիրք ու պաշտոն ունեցող մարդկանց բացասական գծերից ամենացայտունը՝ պարտավորության և իրական վարքագծի հակասությունը։ Նրա հավատն առաստված այնպես չէ, ինչպես ավանդում էր եկեղեցին։ Թոնդրակեցիների հետագայում նաև արևմուտքի ռեֆորմիստների նման փրկության հավատն է այն հիմնական գաղափարը, որի վրա հիմնվում է Գրիգոր Նարեկացու միստիցիզմը։ Բանաստեղծը դիմում է ոչ թե եկեղեցուն, այլ Աստծուն, ոչ թե եկեղեցուց, այլ միայն Աստծուց կարելի է շնորհ սպասել։ Ինչպես որոշ միստիկներ, այնպես էլ միստիկ Գրիգոր Նարեկացին ստեղծել է կատարելության ձգտող մարդու իդեալը, առաջ քաշելով կատարյալ էակի, Աստծո պաշտամունքը։ Նա պանթեիստորեն առաջադրում և յուրովի լուծում է մարդ և Աստված, բնություն և Աստված հարաբերությունը։ Աստված ամենուրեք է և ամեն ինչում։ «Զի դու միայն ես երկնքում անճառ և երկրում անզնին, գոյության տարրերի մեջ և աշխարի բոլոր ծագերում, սկիզբն ամեն ինչի և ամեն ինչի մեջ ամբողջ լրումով»։ Պոեմի բովանդակության զարգացման ինքնատիպությունը, հույզերի, դրամադրությունների արտահայտումն ու պատկերումը պահանջում էին պոետիկական նորանոր հնարքներ և միջոցներ։ Բանաստեղծը խորապես գիտակցել է իր ստեղծագործության էության առանձնահատկությունները, դրանց համապատասխան արտահայտչական ձևեր ստեղծելու անհրաժեշտությունը։ Թե մարդկային կյանքի իրադրությունները, թե բնության երևույթներն օգտագործված են բանաստեղծի կողմից իբրև համեմատություններ ու փոխաբերություններ ապրումների ու հոգեվիճակների գեղարվեստական մարմնավորման համար։ Գրիգոր Նարեկացու փոխաբերությունները, համեմատությունները, էպիտետները, որոնք պոեմում հորդում են հեղեղի նման, միշտ ինքնատիպ են, համարձակ և գեղագիտական բարձր ճաշակի ու զգացողության արտահայտություն։ Ժամանակի գրական լեզուն, գրափառը, ինչ հարստության, որ հասել էր պատմիչների, եկեղեցական գրողների ու բանաստեղծների գործերում, չէր կարող Գրիգոր Նարեկացու ստեղծագործական երևակայության անսահման թռիչքը, իրարամերժ խոհերի ու զգացմունքների բոլոր նրբերանգներն արտահայտել։ Նրանից առաջ բուն բանաստեղծության լեզուն միշտ ավելի աղքատ ու միակերպ էր, քան մեր պատմիչների լեզուն։ Եկեղեցական դոգմաներին հետևելը խանգարում էր հոգևոր երկերի հեղինակներին լեզվական նորամուծություններ կատարել և այն աստիճան, որ նրանց լեզվական անհատականությունը գրեթե կորչում էր։ Մատյան ողբերգության պոեմի հավերժ մնայուն գեղարվեստական արժեքը բովանդակության, խորության ու մեծության հետ պայմանավորված է նրա պոետիկական արվեստի անսահման հարստությամբ։ Գրիգոր Նարեկացու բանաստեղծական արտահայտչական միջոցներն ու ձևերը անսպառ են, բազմազան ու գունագեղ, իսկ բառարանը հայ գրականության մեջ ամենահարուստը։ Գրիգոր Նարեկացին գրականության մեջ մնաց անգերազանցելի, բովանդակության համապատասխան ոտանավորի տարբեր չափեր ստեղծելու և օգտագործելու։
ռիթմի և երաժշտականության անկրկնելի արդյունքների հասցնելու հարցում։ Միսակ Մեծարենցը ճիշտ է նկատել, թե Գրիգոր Նարեկացին գիտեր ծոված ձայն հնչեցնել բառերը։ Գրիգոր Նարեկացին որպես երաժիշտ նոր շունչ ու կյանք է հաղորդել հայ միջնադարյան մասնագիտացված երգարվեստին։ Հատկապես իր տաղերի երաժշտական բաղադրիչներում հաղթահարված են շարականների հին, ութ ձայնի դրությանը կապված եղանակների կազմության, տվյալ պատմաշրջանի համար արդեն քարացած ձևերը։ Ընդհանրապես նախատեսված չլինելով պարտադիր կիրառական նպատակների համար, տաղերն ազատ են մնացել եկեղեցական կանոնական մտածողությունից ու ավելի անկաշկանդ հարստացել ժող գուսանական արվեստից եկող կենսունակ տարժերով։ Մատյան ողբերգության պոեմի գեղարվեստական անընդգրկելի մեծության ամենացայտուն ապացույցներից է մեր գրականության վրա թողած նրա հսկայական ազդեցությունը։ Նրանից սովորել և ներշնչվել են ոչ միայն միջնադարի, այլև նոր ժամանակների հայ պոեզիայի նշանավոր դեմքերը։ Գրիգոր Նարեկացին մահացել է 1003 թվականին։ Հնչյունային ռեժիսոր Վահան Նահապետյան, կարդաց Արման Նավասարդյանը։